Ողջույններս իմ հետևորդներին, Արմեփսի TV YouTube-յան ալիքին։ Ուզում եմ, չգիտեմ որտեղից սկսեմ, բայց մի տեղից պետք է սկսեմ, մի տեղից վերջացնեմ։ Ասեմ, որ բավականին հետաքրքիր նորությունների շարք է սպասվում մեզ։ Նախ եւ առաջ ասեմ, որ ինչու այսքան երկար դադար եւ այսքան երկար դադար մենք տեսանյութ չենք հրապարակել, ոչ մի բան չենք գցել։ Ասեմ, որ Արմեփսի YouTube-յան ալիքը եւ Արմեփսի կազմակերպությունը արդեն իսկ 2 տարի է, որ վաճառվել է, բայց մոտ ժամանակներս ես հետ կվերադարձնեմ Արմեփսի YouTube-յան ալիքը եւ կսկսեմ հաճախակի եթեր դուրս գալ եւ կսկսեմ հաճախակի ներկայացնել ամբողջ MMA պատմությունը, ինչպես ծնվեց MMA Հայաստանում, ինչպես ստեղծվեց Arm Fighting Ֆեդերացիան, ինչ հիմքի վրա եւ ինչու հենց Arm Fighting, այլ ոչ MMA։ Այդ ամենը ես պարզ կներկայացնեմ։ Ինձ թվում է, որ հետաքրքիր կլինի բոլորիդ համար, կհետևեք մեզ, կհետևեք մեր նոր հաղորդաշարին, մարտական ակումբը շարունակելու է իր հեռուստադիտողին ներկայացնել այն ամենը, որը որ այսքան ժամանակ մենք բացակայել ենք ասպարեզից։ Հետաքրքիր նորությունները սպասվում մեզ։ Այո, ես այս պահին Միացյալ Նահանգներում եմ բնակվում, բայց վերադառնալու եմ հայրենիք, վերադառնալու եմ Հայաստան, դեռ անելիքներ այստեղ ունեմ, այստեղ կազմակերպում եմ մեծ մրցաշարեր, հետաքրքիր մեծ մրցաշարեր, սպասում են նոր անակնկալներ։ Մի երկու շաբաթ հետո ես այդ անակնկալների մասին կտեղեկացնեմ բոլորին, հետաքրքիր է լինելու։ Մի խոսքով, հավաքելու ենք կրկին ու կրկին միլիոնավոր հեռուստադիտողներ մեր YouTube-յան ալիքում, ինչպես որ այսօր էլ ունենք 54 միլիոն դիտում եւ մշտապես 136 հազար հետևորդ։ Լավ մնացեք, բարեկամներ, ձեզ հետ Հայկ Ղուկասյանն էր։ Ես կենդանի եմ կամ լինելու եմ եւ միշտ քայլելու եմ դեպի առաջ։ Arm Fighting Ֆեդերացիան չի մահացել, չի էլ մահանալ։ Arm Fighting Ֆեդերացիան ծնվել է եւ գնում է դեպի առաջ։ Մեծ ճանապարհներ, մեծ դռներ, համաշխարհային մեծ դռներ, այնպես որ ամեն ինչ լավ է լինելու, ուրախացնելու եմ ձեզ իմ բոլոր լավ ու բարի նորություններով։